Իրանցիները բողոքի ակցիա են իրականացրել Ադրբեջանի հյուպատոսության դիմաց, հրապարակ ԵՏՄ-ը գրում է։ Իրանի Թավրիզ քաղաքում Ադրբեջանի հյուպատոսության դիմաց բողոքի ցույց է տեղի ունեցել։ Ի նշան Բաքվի և սիոնիստական ռեժիմի հակաիրանական քաղաքականության և հրետորաբանության։ Այս մասին հաղորդում է Ինֆոտեկա 24-ը։ Ինքնաբուխ ակցիայի մասնակիցները հյուպատոսության շենքի դիմաց տեղադրել են Ադրբեջանի դիմադրության ճակատի դրոշը։ Ռուս-թուրք-իսրայելական շահերը սպասարկող ռեժիմը մոտ է բաղձալի նպատակին։ Ընդարձակել է, որ իրականացնել 1921 թվականի Մոսկովյան կարսի պայմանագրով Հայաստանին հասցված վիթխարի վնասը։ Շուտով շատերին պարզ կդառնա, թե ինչ հրեշավոր դիվերսիա կատարվեց Հայաստանի դեմ, Կրեմլի ու նրա ագենտի, պահդավքի սկզբունքով գործող Փաշինյանի նկատմամբ։ Այս խնդիրներին և նպատակներին լրագիրը բազմիցս անդրադարձել է։ Արժե սակայն Ստեփանակերտի հանրավաքից ու Սոչիի երկկողմ հանդիպումից առաջ ամփոփ ներկայացնել իրավիճակը, քանի որ այնինչ լինելու հետո իմաստավորման կարիք է ունենալու պատճառների ու շատ կոնկրետ պատասխանների առումով։ Սեպտեմբերի 13-14-ին Ռուսաստանի վերջնականապես պատրված դիմակը կարկտելու և Հայաստանի դեմ ագրեսիային նրա ուղիղ մասնակցության միջազգային արձանագրումը չեզոքացնելու համար մտան հետնամուտքից։ Նախ ռուսական հատուկ ծառայությունների ալիքով, իդեպ ռուսերեն, հրապարակվեց Վաշինգտոնյան տարբերակը, այնուհետև հայտնի դարձավ, որ Հայաստանի իշխանությունը արգելել է ՌԴ պետդումայի պատգամավոր Սատուլինի ու մի քանի այլ օդիոս գործիչների մուտքը Հայաստան։ Ռուսաստանի օկտին այլևս փաստարկներ չէին մնացել, և այս երկու ակտի նպատակը ռուսահպատակ ընդդիմության, ՍԼՄ-ների և փորձագետների բերանում լեզու դնելն էր։ Եվ դա չուշացավ։ Երկչախմբի ճշգրտությամբ շրջանատվող թեզերի բովանդակությունն ու ուղղվածությունը մեկ կենտրոնից ուղղորդման վկայություն են։ Իմաստը հետևյալն է. Վաշինգտոնյան տարբերակը, որ այդպես էլ ոչ ոք չի տեսել, ենթադրում է Արցախի ոչնչացում և Միջանցքի բացում, ինչպես նաև Ռուսաստանի դուրսմղումը տարածաշրջանից, իսկ ռուսական պլանը, որը նույնպես ոչ ոք չի տեսել, տեղը թողնում հետագայում Արցախի կարգավիճակի համար։ Ռուսներին ձեռնտուճը Արցախը Բաքվին հանձնելն ու Միջանցքը եւ այլն։ Նման պնդումների համար անկասկած պետք էր Վաշինգտոնյան տարբերակը, այնպես, ինչպես ռուսական փրկչությունն անհնար է առանց թուրքերի արձակման։ Հայկական ուղղությամբ քաղաքականությունն իրացվում է նման պրիմիտիվ սխեմաներով, նկատի առնելով հայ քաղդասի, մեդիա-փորձագիտական շրջանակների ու հանրության զգալի շերտերի օտարասիրությունը, դեգրադացվածությունը ու համապատասխան պրիմիտիվ աշխարհընկալումը։ Ռուսաստանին անհրաժեշտ է ոչ միայն արագ ավարտին հասցնել իր ծրագրերը, այն է հայկական պետականության վերացումը, այլ դա պետք է արվի երկու ձևով։ Առաջին, ռուսական փրկչության կտրվածքով և հայերի իրավտագիտության պայմաններում։ Երկրորդ, պատասխանատվությունը այլոց վրա գցելով, ինչը ենթադրում է որոշակի լեգիտիմություն։ Ռուսական ավանդական ոչն է, հատկապես Հայաստանի պարագային նոր բան չկա։ Ռուսական հատուկ ծառայություններում գործող Սատուլինի Լազարևսկի կոմիտեի Երևանյան նիստում ելույթները և ռուսական ու հայկական ԶԼՄ-ների գերակշռած մասի այսօրերի քարոշչությունը ենթարկված են այս խեմային։ Ավելորդ է խոսել, թե ինչով պետք է զբաղված լիներ հայկական ազգային քաղաքական միտքը, իշխող չիշխող քաղդասը, ԶԼՄ-ները հայկական իրավունքների ու պանջների ձևակերպման, հայկական շարի համատեքստում։ Փոխարենը տեսնում ենք լիովին հակառակը, ում պլանն է ավելի վատ թեմայով նողկալի բանավեճեր, օտար շարերի շրջանակում։ Ցանկացած հակայի ծրագիր, լինի մոսկովյան թե Վաշինգտոնյան, մերժելու և ազգային առաջարկներ, ու հայտ ձևավորելու փոխարեն, դարվում է գիտակցաբար, դրանում որևէ կասկած չկա։ Իրանի Շիրաս քաղաքում ահաբեկչական հարձակումից զոհվել է 20 մարդ, մի քանի տասնյակը վիրավորվել։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին հայտարարել է, որ այդ չարիքը անպատասխան չի մնա։ Իրանը վերջին շրջանում հայտնվել է աննախադեպ ճնշման տակ, արդեն մի քանի ամսից ավել է, ինչ զանգվածային բողոքի ցույցեր են ընդհանում Մահսա Ամինի մահվան կապակցությամբ, որոնց բացահայտորեն աջակցում են Իրանի թուրքախոս նահանգներում, ինչպես նաև Բաքվում։ Իսրայելը կրկնապատկել է ջանքերը Իրանին վարկաբեկելու և միջուկային համաձայնագրի երկարաձգումը կանխելու իր ջանքերը։ Այդ քարոշական ջանքերի շրջանակներում, որոնց ներգրաված են ռուսական այսպես կոչված լիբերալ փորձագետները, ուկրաինական պատերազմը իրանական երանգ է ստացել։ Այնպիսի տպավորություն է ստացվում, որ Ուկրաինայի դեմ պատերազմ է ոչ թե Ռուսաստանը, որի հետ Իսրայելը սերտ ու պարտավորվեցնող հարաբերություններ ունի, այլ Իրանը, իր մի քանի 100 ԱԹՍ-ներով։ Երրորդին Թուրքիան, Ռուսաստանը և Բաքուն ամենքեր փորձում են միջանցքներով փակել հայ-իրանական սահմանը և կանխել հայ-իրանական տարածման հնարավորությունը դեպի Եվրոպա։ Իրանում ասում են, որ ճնշումները չեն ստիպի Թեհրանի շեղել ուշադրությունը ռազմավարական շահերից, այդ թվում Հայաստանում։ Հակա-իրանական արշավի ամենաթեժ պահին Իրանը խոշոր զորավարժություններ է սկսել իր հյուսիսային սահմաններում, այդ թվում Նախիջևանյան սահմանին։ Իրանական հրամանատարությունը պատրաստակամություն է հայտնել սադրանքների դեպքում կռվել սեփական երկրի սահմաններից դուրս։ Զորավարժություններն անցկացվել են այն պահին, երբ Էրդողանն ու Ալիևը հերթական օդանավակայանն են բացում սահմաններից այն կողմ, օկուպացված հայկական կովսականում։ Բաքվում անգամ հարց են տալիս, թե ինչու են ամայի տարածքում օդանավակայաններ կառուցում, և այլ պատասխան չեն գտնում, քանի իսրայելի աջակցությամբ հակա-իրանական պլացդարմի ստեղծումը։ Ալևի Օրդողանի հաղթական արարողությունը, սակայն, առանց միջադեպերի չի անցել։ Վթարի է ենթարկվել Թուրքիայի նախկին վարչապետ, Էրդողանի օգնական բինալի ելդերմի մեքենան։
Այն այսօր է ելդերմը դուրս գրվել հիվանդանոցից եւ համացանցում հայտնվել է նրա մեքենայի լուսանկարը, որոնցից տպավորությունը, որ կարծես հարված է հասցվել վերևից։ Ելդերմի վթարը այնքան էլ ակտիվ չի լուսաբանվել թուրքական մամուլում։ Ավելին, հաբեկչական հարձակումների կամ պատահականության վարկածներ չեն եղել։ Բաքվում սպառնալիքներ են տեղում Իրանի հասցեին եւ խոսում են, որ Արաքսի ափին պետք է համատեղ թուրք-ադրբեջանական զորավարժություններ անցկացնել հոբ համակարգերի տեղակայմամբ։ Իսրայելի օգնության բարդիականացված ադրբեջանական մի 20-իների եւ թուրքական F-16-ների թռիչքներով եւ նորոթանավականների օգտագործմամբ։ ԱՄՆ-ն սկսել է նախադեպ քանակությամբ զինել հույներին ու քրդերին։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ամերիկյան տրանսպորտային նավը շաբաթ երեկոյան զրահատեխնիկա եւ ռազմական տեխնիկա է հասցրել Հունաստանի հյուսիսում գտնվող Ալեքսանդրոպոլիս նավահանգիստ։ Տրանսպորտային նավը ունի ավելի քան 20,000 տոննայի տեղաշարժ։ Տեղեկություններ կան, որ նավ Ալեքսանդրոպոլիսում բեռնաթափելու է զրահատեխնիկա եւ այլ զինտեխնիկա, որոնց մի մասը հնարավոր է երկաթուղային ցանցով տեղափոխվի Լեհաստան, Ռուսաստանի հետ սահմանի մոտ տեղակայված ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի ուժերն ուժեղացնելու համար, այս մասին հայտնում է հունական Եվրոս 24 պորտալը։ Նշենք, որ օրեր առաջ ԱՄՆ-ն թուրքերի դեմ արտնչող Սիրիայի քրդական ջոկատներին նոր ռազմական օգնություններ ուղարկել։ Ըստ թուրքական ԶԼՄ-ների ռազմական օգնության ծավալը կազմել է մոտ 150 բեռնատար մեքենա։ Թուրքական իշխանամետ լրատվամիջոցները ԱՄՆ-ի քայլը որակել էին որպես աջակցություն ահաբեկչությանը։ Զելենսկին բացահայտում է, թե ով է Նիկոլ Փաշինյանը, օրեր կետեմը գրում է։ Այդքան գլուխ էի կոտրում, թե ով է Նիկոլ Փաշինյանը, ով է բերել նրան չիմացանք, բայց Զելենսկին իր հայտարարություններով ամեն ժամ պարզում է, թե ով է Հայաստանի վարչապետը։ Նա իր կրկնօրինակն է, նրանց ստեղծող սցենարիստն անկամ նրանց համար առանձին տեքստ չի գրել, նույն բառերն են, նույն արտահայտությունները, նույն դերասանական շքեղությունը։ Եվս մի բացահայտում Զելենսկու արտահայտություններից։ Երբ ես դարձա նախագահ, ես ասացի, մեզանից յուրաքանչյուրը նախագահ է, քանի որ մենք բոլորս ենք պատասխանատու մեր պետության համար, մեր հրաշալի Ուկրաինայի համար։ Հիմա այնպես պատահեց, որ մեզանից յուրաքանչյուրը մարդիկ է, մարդիկ իր տեղում։ Իսկ ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանն ընտրվելուց հետո։ ՀՀ-ում 3 միլիոն վարչապետ կա, ուսալուր գնահատանք է։ Ձեզանից յուրաքանչյուրն այս երկրի վարչապետն է, ինչը նշանակում է, որ մեզանից յուրաքանչյուրն առանձնակի պատասխանատվություն է կրում երկրի համար։ Էրդողան, ոչ Ուկրաինայից կհրաժարվենք, ոչ էլ Ռուսաստանից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կրկին խոսել է ռուս-ուկրաինական հակամարտության հարցում Եվրոպայի ու ԱՄՆ-ի որդեգրած անվճռական դիրքորոշումից։ Նա հայտարարել է, որ հատկապես փետրվարի 24-ից այս կողմ նրանց դրսևորած ամուր կեցվածքը թուրքական կողմն իր համար որպես դաս է ընդունել ու ավելացրել, փոխանցում է Էրմենի հաբերը։ Չնայած մենք այս ամենի փորձառությունն արդեն ունեցել ենք, երբ նախկինում մեր սահմանները վտանգված էին, ուկրաինական ճգնաժամի ժամանակ վերահաստատվեց։ Մեզ համար կարևորը մեր դիրքորոշումն է։ Թուրքիան կատարել է կատարելու է ՆԱՏՕ-ի, ՄԱԿ-ի ու ԵՄ-ի և այլ կազմակերպությունների ու դաշինքների շրջանակներում իր պարտավորությունները։ Մենք անշուշտ մեր ազգային շահերի հարցում զիջումներ չենք անելու, տարածաշրջանային ու միջազգային բալանսներն էլ չենք անտեսելու, դրա համար ոչ Ուկրաինայից կհրաժարվենք, ոչ էլ Ռուսաստանից։ Ըստ Էրդողանի, Թուրքիան արդեն հասել է այն մակարդակին, որ կարողանում է քաղաքական, ռազմական, տնտեսական, տեխնոլոգիական ու հետախուզական ենթակառուցվածքներով իր սեփական քաղաքականությունը մշակել և իրականացնել։